Գյուղի լուսաբացին վեր կնալը միշտ առանձնահատուկ է։ Վրցակի ձենը, թարմ խոտի հոտը հիշեցնում է վերստի ժամանակը, դանդաղ անցկնում։ Յուրաքանչյուր քար, ծառ ու արահետ ունի իր պատմությունը, իսկ ամեն ծանոթ դեմք՝ իր ջերմ ժպիտը։ Ամեն ծառ, ամեն արահետ, նույնիսկ հին քարե պատերը պահպանում են հիշողություններ, որոնք սրտի խորքում միշտ կենդանի են։ Գյուղը պահպանում է մեր ինքնությունը ու հիշեցնում, թե որքան արժեքավոր է տանը ըլիլը։ Գեղի բնությունը գիմս թե գունավոր կտավ ըլի, դուս դաշտերի կանաչը միահյուսվում ա լեռների կապույտին, գարնանը ծաղիկների բույրը լցնում ա օդը, ամռանը բնությունը ոնց որ իր ամենաշքեղ զգեստն ա կենում, ծառերը զարդարվում ա խիտ կանաչով, ամռանը մենք մինչև քշե տերանը խաղ ենք անում ու չենք բզերում, իսկ աշնանը դեղին ու կարմիր տերևները շշում են ոտքերի տակ, ձմռանը բնությունը հանգստանում ա, ծածկվում ա սպիտակ փափուկ վերմակով, ձյունը ծածկում ա աշխարհը խաղաղ սպիտակությամբ։ Ես Գորիկն եմ, սա մեր գյուղն է, սա ինձ շատ հարազատ տեղ է, ես ուրախ Բնակչությունը զբաղվում է անասնապահությամբ, բուսաբուծությամբ, այգեգործությամբ։ Համայնքն ունի երկու դպրոց, առողջության կենտրոն, մշակույթի տուն, համայնքային կենտրոն, մանկապարտեզ։ Մեր գեղացիք լող ջիգերով են։ Ես իրիկունը նստում եմ մղակի սեղանի կողքին ու պատմում եմ, թե այսօր ինչ ա ալել։ Գեղումը ծեծեղիլի հետ ի բառերը պետք չի։ Մեր գեղի ավանդույթներից է հաց թխելը։ Սալի թխելը։ Խնեցի հարելը և այլն։ Արծվաբերդ գյուղը հիմնվել է Արցախի Հանրապետության Խարաղալդու գյուղից եկած տեղահանվածների կողմից։ Տարածքը հարուստ է հնություններով, խաչքարերով, կիկլոպյան ամրոցների ավերակներով և այլն։ Գյուղը նախկինում անվանվել է Տղատես։ Անվանումն ունի հետևյալ պատմությունը։ Արցախից տեղահանվածները նախկինում ապրում էին մեկ այլ տարածքում, որտեղ ըստ պատմության տղա երեխաները մահանում էին։ Մի ընտանիք տեղափոխվում է ներկայիս Արծվաբերդի տարածք, ունենալով տղա երեխա, որը շարունակում է ապրել։ Նախկին տարածքից մարդիկ գալիս էին այստեղ, Տղատես։ Հետագայում անվանվում է գյուղը Ղրղի, իսկ 1978 թվականի հունվարի 25-ին վերանվանվում է Արծվաբերդ։ Այս հուշահամալիրը նվիրված է պատերազմում զոհվածներին։ Այն կառուցվել է 2023 թվականին։ Այստեղ է նաև գտնվում 44-օրյա պատերազմում զոհված մեր հերոս տղաների նկարները։ Գեղը մեզ կապում է անցյալի հետ, բայց նաև տանում դեպի ապագա, լի հույսերով ու հավատով։ Թող այդ կապը երբեք չկորչի, քանի որ հենց դի ա մեր ուժը, մեր ապրիլի իմաստը։ Գեղից հեռանալիս միշտ թվում ա, թե մի կոճր մաս ինձանից մնում ա ստե։ Ու վերջում ուզում ենք ասենք, որ մեր գեղը ուղղակի մի վայր չի քարտեզի վրա, այլ մեր տունն ա, որտի պահպանում ենք մեր ամենաանմոռանալի հիշողությունիքը։